Պարոն Պապիկյան, երբ հարցուլիս կհրավիրեք, որ խոսեք, արդեն չեմ խոսում։ Պատասխաններ, թե որոշել եք լռելով թաքցնել ինչ-որ բան։ Ես իշխան փաստաթղթի քանոց չեմ ըղոտ քոսում։ Խոսում եք 10 մետր գամնա ժողովրդական։ Ես լրագրողների հետ եմ։ Ամենաթափանցիկն է։ Ես լրագրողների հետ եմ խոսում, հեռու գնա։ Դեմը հարց են գալիս, պատասխանեք մեր հարցին։ Դուք չունեք գնահատականում, մենք լրագրող ենք, թե լրագրողներ։ Մենք ասենք մենք էլ բարի, հա, պաշտպանական Պարոն Պապիկյան, օրինակ բանակում ի՞նչ բարեփոխում եք կատարել այս ժամանակական տասկում սահմաններին ամրաշինական աշխատանքներ կատարել եք։ Պաշտպանության նախարար եք։ Դուք մեզ էլ ինչո՞ւ որակում եք տալիս։ Բավականին մեջ քախմբով եք շարժվում, ինչի՞ց եք վախենում։